Հարգելի հյուրեր, կառավարության, հարգելի անդամներ, ազգային ժողովի պատգամավորներ, լրագրողներ, սիրելի ներկաներ, իսկապես տնտեսական փոփոխությունները, որտեղի են ունենում Հայաստանի Հանրապետությունում և դեռ պետք է տեղի ունենան, մեզ համար բացարձակ առաջնահերթություն են։ Բայց ես ուզում եմ ընդգծել, որ տնտեսական փոփոխությունների ամենակարևոր նախադրյալը այն փիլիսոփայությունը և գաղափարախոսությունն է, որ դրված է դրանց հիմքում։ Եվ այսօր այս առիթով իմ քայլը հանուն Արարատի մարզի ներդրումային համաժողովի բացման արարողության ժամանակ ես հարկ եմ համարում ևս մեկ անգամ խոսել այն փիլիսոփայության և գաղափարի մասին, որ դրված է և պիտի դրվի գործնականում տնտեսական հեղափոխության հիմքում։ Այդ գաղափարը և գաղափարախոսությունը մենք անվանում ենք անհատական ջանք, մենք անվանում ենք անհատի վերափոխում։ Եվ շատ կարևոր է հասկանալ, որ սա ուղիղ շարունակությունն է այն քաղաքական փոփոխությունների, որը Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցավ։ Որն է Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած քաղաքական փոփոխության առանցքային իմաստը, ինչպիսին էր փիլիսոփայությունը Հայաստանում այդ հեղափոխությունից առաջ և ինչպիսին է փիլիսոփայությունը այդ հեղափոխությունից հետո։ Այդ հեղափոխությունից հետո փիլիսոփայությունը հետևյալն էր. Իսկ ինչ կարող է անել քաղաքացին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Եվ այս հարցի փիլիսոփայական պատասխանը բոլորիս հայտնի է, Հայաստանի Հանրապետության քաղաքացին ըստ էության ոչ մի բան չի կարող անել, կամ եթե նույնիսկ կարող է անել, շատ սահմանափակ, այն էլ որոշակի թույլ տվությամբ, այն էլ որոշակի թող տվությամբ, այն էլ որոշակի հովանավորությամբ։ Իսկ այդ համակարգում ովքեր էին, որ կարող էին անել ինչ-որ բան, դրանք էլիտայի ներկայացուցիչներն էին, համարյա կիսաստվածներ, ովքեր կարող էին որոշել մարդկային ճակատագրեր, ովքեր կարող էին որոշել ամեն ինչ, ովքեր կարող էին անել ամեն ինչ, ովքեր սահմանափակված չէին ոչնչով։ Եվ նրանք, այո, ըստ էության կիս աստվածային կարգավիճակ ունեին Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ինչ է փոխվել հեղափոխությունից հետո ըստ այդը։ Հեղափոխությունից հետո փոխվել է այդ հարցերի պատասխանը, ինչ կարող է անել Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Պատասխանը հետևյալն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է անել ամեն ինչ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ոչնչով, ոչ մի հնարավորություն Հայաստանի Հանրապետության քաղաքացու սահմանափակված չէ պայմանով, որ մենք խոսում ենք ստեղծարար փոփոխությունների մասին, որ մենք խոսում ենք օրինական փոփոխությունների մասին, օրինական գործողությունների մասին, այն գործողությունների մասին, որոնք օգտվում են սեփական ազատություններից, բայց եւ հարգում են ուրիշների ազատությունը։ Եվ հենց այս փիլիսոփայական փոփոխությունն է, որ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Այդ փիլիսոփայական փոփոխությունը այսօր Հայաստանը դարձրել է աշխարհի առաջատար ժողովրդավարական երկրներից մեկը։ Եվ այս քաղաքական փոփոխությունը, այս փիլիսոփայական փոփոխությունը Հայաստանը հիմա դարձնում է և պիտի դարձնի աշխարհի առաջատար տնտեսական երկրներից մեկը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում որևէ քաղաքացի, որևէ օրինական գործունեությամբ սահմանափակված չէ։ Եվ այսօր մեր հիմնական խնդիրը հետևյալն է, որ նախկինից եկած շատ իներցիոն գործընթացներ մեզ խանգարում են։ Որոնք են այդ իներցիոն գործընթացը։ Տնտեսական ոլորտում այդ իներցիոն ամենակարևոր գործընթացը հետևյալն է, որ մարդիկ երբեմն չեն ուզում հավատան իրենց տեսածին։ Մարդիկ երբեմն չեն ուզում հավատալ իրենց լսածին։ Մարդիկ շարունակում են երբեմն ունենալ համաձայնեցումների, դաբրոների կարիք։ Եվ տնտեսական
որևէ ներդրման ցանկություն ունեցող մարդկանց 90 եւ ավելի տոկոսը ուզում է անձամբ հանդիպել եւ համաձայնեցնել իր գործողությունները երկրի ղեկավարի կամ երկրի ղեկավարության հետ։ Մենք իհարկե պատրաստ ենք, որովհետեւ դա մեր աշխատանքն է, բոլոր մարդկանց քաջալերել, բոլոր մարդկանց լսել։ Բայց այնուամենայնիվ պետք է հասկանալ, որ օրը ցավոք սրտի ունի 24 ժամ, շաբաթը 7 օր, ամիսը երբեմն 27, երբեմն 28, երբեմն էլ, բայց մաքսիմում 31 օր։ Եվ սա է այն իներցիան, որը մեզ այսօր խանգարում է։ Ես ուզում եմ ասել, որ այն, ինչ դուք տեսնում եւ լսում եք Հայաստանի Հանրապետությունում, հարգելի գործարարներ, դա իրականություն է, եւ կառավարության հիմնական խնդիրը այնպես անելն է, որ որևէ մեկը, որևէ տնտեսական գործունեության դիմելու համար չունենա կառավարության կարիքը։ Ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում կառավարության մեծագույն առաքելությունը հետևյալն է, որ մարդիկ իրենց ամենօրյա կյանքում հնարավորինս ավելի եւ ավելի քիչ ունենան կառավարության կարիքը։ Հնարավորինս ավելի ու ավելի քիչ ունենան պետական մարմինների հետ շփվելու, նրանցից բան հարցնելու, նրանցից թույլտվություն ստանալու կարիքը, որովհետև կառավարության հիմնական խնդիրը ոչ թե մարդկանց ղեկավարելն է, կառավարության հիմնական խնդիրը մարդկանց չխանգարելն է, կառավարության հիմնական խնդիրը ոչ թե մարդկանց կամքը ձևավորելն է, այլ կառավարության հիմնական խնդիրը մարդկանց քաջալերելն է, նրանց ստեղծարար ընդունակությունները եւ հմտությունները զարգացնելը։ Եվ սա շատ կոնկրետ օրինակ է, որը Հայաստանում այսօր արդեն տասնյակ օրինակ ունի, գուցե փոքր, բայց նաեւ մեծ օրինակներ։ Երեք օրինակ, մենք բոլորս մասնակցում էինք Երևանի գինու փառատոնի։ Եվ այդ փառատոնը 3 տարվա ընթացքում եռապատկվել, քառապատկվել է իր մասշտաբներով։ Ինչ է արել կառավարությունը այս ամենի համար, ընդամենը սիմվոլիկ դերակատարում, ընդամենը հնարավորություն է տվել, որպեսզի մարդիկ իրենց ստեղծարար ընդունակությունները իրականացնեն։ Եվ մենք տեսնում ենք երևույթ, որը իսկապես հեղափոխական նշանակություն ունի, որը փոխում է ոչ միայն մարդկանց տնտեսական հարաբերությունները, փոխում է մարդկանց տրամադրությունը, փոխում է երկրի տրամադրությունը, փոխում է երկրի իմիջը։ Մեր հիմնական ուղերձը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հետևյալն է։ Դուք ուժեղ եք եւ դուք կարող եք։ Դուք կարող եք զարգացնել եւ իրացնել ձեր ստեղծարար տաղանդը, ձեր ստեղծարար ընդունակությունները, եւ կառավարության հիմնական խնդիրը չխոչընդոտելն եւ ընդհակառակը քաջալերելը ձեզ ձեր բոլոր նախաձեռնություններում։ Եվ մենք այսօր հենց այս քաղաքական ուղեկիցն ենք իրականացնում, եւ մենք այսօր հենց այս խնդիրն ենք լուծում ամենօրյա ռեժիմով, եւ ես մայիսի 8-ին հանդես կգամ իմ վարչապետ ընտրվելու 1 տարվա կապակցությամբ մամուլի ասուլիսով, եւ այնտեղ կետ-կետ կներկայացնեմ այն բոլոր փոփոխությունները, որ այս 1 տարվա ընթացքում տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետությունում, եւ շատ կարեւոր է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում շատ բան է փոխվել։ Փոխվել է ամենակարևորը, Հայաստանի Հանրապետությունը այլևս երբեք չի լինի հուսահատ։ Հայաստանի Հանրապետությունը այլևս երբեք չի լինի այնպիսին, ինչպիսին եղել է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ամենակարող է, ամենազոր է, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր մտքով, իր աշխատանքով, իր տաղանդով ծաղկեցնելու է իր հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալություն։